Operativ նկարահանման այս կադրերում պատկերված անձինք պարզապես զանգերի կենտրոնի աշխատակիցներ չեն, նրանք համակարգչային հափշտակությամբ են զբաղված։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության մասնագիտացված ստորաբաժանման տեսադաշտում հայտնված այս կազմակերպությունը սկզբնական շրջանում գործել է Երևանի Ոսկերիչների փողոցում, բարձակալական հիմունքներով տրամադրվող գրասենյակային տարածքում։ Աշխատակիցները զանգահարել են օտարերկրացիներին, չարաշահել նրանց վստահությունը և նրանցից հափշտակել առանձնապես խոշոր չափերի գումար։ Տիրախում հիմնականում այն անձինք են եղել, որոնք նախկին արդեն դարձել են ներդրումային խաբերության զոհ։ Այն մարդիկ, ովքեր զանգում էին այդ օտար երկրացիների, հայտնում են, որ իրենք համագործակցում են Ինտերպոլի հետ, ունեն բավականին մեծ իրավաբանական խումբ, ովքեր պատրաստ են աջակցություն ցուցաբերել և իրենց կորցրած գումարները, ինչպես նաև այն տոկոսները, հա, այդ ավելացած, հա, եկամուտը կամ այսպես կոչված շահույթը կարող են վերադարձնել և կրկին անգամ չարաշահելու վերջիների վստահությունը հափշտակում էին եւս ինչ-որ X գումարներ։ Կազմակերպությունը իր հանցավոր գործունեությունը թաքցնելու նպատակով գրասենյակը տեղափոխել է Մերգելյան ինստիտուտում գտնվող վարձակալված տարածք։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների տվյալները բավարար հիմք են հանդիսացել, որ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը քնչական կոմիտեին ներկայացնի հանցագործության մասին հաղորդում։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արդեն պարզ էր, որ ամեն օր նորանոր տուժողներ են հայտնվելու նշված անձանց գործունեության արդյունքում։ 2024 թվականի հոկտեմբերի 12-ին կեսգիշերին իրականացրեցինք խուզարկություն ոստիկանության հետ համատեղ Հակոբ Հակոբյան 3 հասցեում, որտեղ որ իրենք ծավալում էին իրենց հանցավոր գործունեությունը։ Ուզարկության ժամանակ, ինչպես եւ սպասվում էր, ձեռք բերվեցին մի շարք ապացուցողական նշանակություն ունեցող տվյալներ, թե տուժած անձանց, թե հանցավոր կազմակերպության անդամների վերաբերյալ։ Ուզարկությունը իրականացվել է գիշերային ժամի, քանի որ գործունեությունը իրականացվում էր գիշերային ժամի, ինչով է դա պայմանավորված, բոլոր նմանատիպ զանգերի կենտրոնները իրենց աշխատանքային գործունեությունը իրականացնում են օտար պետության ժամային գոտին հարմարացված աշխատանքային ժամային գոտի մասին է։ Հանցավոր կազմակերպության և պարագլուխները և աշխատակիցները եղել են ինչպես Հայաստանի, այնպես էլ օտարերկրաքաղաքացիներ։ Նշված զանգերի կենտրոնի աշխատակիցները մեծամասամբ եղել են երիտասարդ անձինք, գերակշռել են երիտասարդները մինչև 25 տարեկան անձինք և աշխատանքի ընդունվելու պայմաններից մեկը եղել է անգլերենին լավ տիրապետելը։ Աշխատանքի ընթացքում կազմակերպության աշխատակիցները օգտագործել են կեղծանուններ, իրենց պոտենցիալ զոհերից ստացրել իրական ինքնությունը։ Facebook-ում և առցանց հարթակներում կազմակերպությունը կեղծ օգտահաշիվներ է ունեցել։ Նշված օգտահաշիվների մի մասը ներկա պահին չի գործում, այսինքն այն հույսով, որ չենք հայտնաբերելու, ջնջվել են նշված անձանց կողմից այս օգտահաշիվները։ Կայքեջում նաև ինչ-որ հորինված տվյալներ են նշվել կազմակերպության աշխատողների վերաբերյալ, էլ ավելի հավաստի թվալու նպատակով։ Նաև պատրաստվել են կեղծ մեկնաբանություններ, որ իբրև անձինք գոհ են իրենց ծառայություններից և մյուսներին ևս խորհուրդ են տալիս դիմել իրենց կազմակերպությանը։ Նշել են, թե ունեն 7500 ուրախ հաճախորդ։ Նախաքննության արդյունքում պարզվել է, որ կազմակերպությունը հարկային մարմիններից թաքցրել է իրական գործունեության տեսակն ու եկամուտների չափը, խուսափել հարկային վճարումներից։ Անձանց վստահությունը շահելուց և նրանց իրենց կողմը գրավելուց, այսինքն անձանց հակելուն նրան, որ իրենց ինչ-որ գումար փոխանցեն դրանից հետո, վերջիններից հետ կապը շարունակվել է Telegram և այլ հավելվածների միջոցով։ Զանգերը կատարվել են օնլայն համարների միջոցով, այսինքն ոչ հայկական և ոչ գրանցված համարների միջոցով։ Վարույթով այժմ անցնում է 20 անձ, որոնք դեռ մեղադրյալի կարգավիճակ չունեն։ Շրջանակը ընդլայնվելու է։ Քնչական կոմիտեն գործակցում է միջազգային գործընկերների հետ որ գործունեությունից տուժած քաղաքացիներին հայտնաբերելու նպատակով։ Քրիստինե Թորոսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Դավիթ Մաճկալյան, Նուրեր,